Սա զենք է, որից պաշտպանություն չկա։ ՆԱՏՕ-ի հետախուզությունը նախազգուշացնում է ռուսական Պոսեյդոն միջուկային անօթաչուի հնարավոր հարձակման մասին։ Armblog Info.get.ru-ն գրում է. ՆԱՏՕ-ի հետախուզությունը Դաշինքի հրամանատարությանը նախազգուշացրել է ռուսական Պոսեյդոն անօթաչու ստորջրյա սարքավորման հնարավոր փորձարկումների մասին, որը կարող է ռադիոակտիվ ցունամի առաջացնել։ Այս մասին հայտնում է իտալական Repubblica հրատարակությունը։ Նշում է, որ խոսքը ցունամիի մասին է, որը կարող է երկրի երեսի ճնջել այնպիսի մեգապոլիսներ, ինչպիսին է Նյու Յորքը կամ Լոս Անջելեսը։ Ըստ հրապարակման հատուկ ծառայությունների զեկույցը վերաբերում է Կարայիծովում Բելգրադ բազմաֆունկցիոնալ միջուկային սուզանավի տեղաշարժերին, որտեղ կարող են տեղի ունենալ միջուկային անօթաչու սարքերի ենթադրյալ արձակումները։ Ռիպաբլիկան նշում է, որ ԱՄՆ-ին հասանելի ինֆրակարմիր արբանյակները չեն տեսնում, թե ինչ է կատարվում ծովի խորքերում։ Իսկ Պոսեյդոնը նախագծված է այնպես, որ քիչ ջերմություն արձակելով անաղմուկ կարող է շարժվել ժամում 100 կիլոմետրից ավելի արագությամբ։ Նույնիսկ զուտ փորձնական հայտարարությունները Կրեմլին թույլ կտա ցուցադրել իր եզակի կարողությունը արևմուտք քետ քաշքշուկի մեջ, զենք, որից պաշտպանություն չկա, գրում է հրատարակությունը։ Լեհ փաստաբանն ապացույցներ է ստացել Ադրբեջանի կողմից պատերազմական հանցագործությունների մասին։ Armblog Info.get.ru-ն գրում է։ Լեհ քաղաքական գործիչ եւ փաստաբան Տոմաշ Լեհ Բուչեկը անդրադարձել է ադրբեջանական զինուժի կողմից հայ ռազմագերիների գնդակահարության աղմկահարույց տեսանյութին, այն որակելով որպես Ադրբեջանի կողմից պատերազմական հանցագործությունների ապացույց։ Ինչպես հաղորդում է Armen Press-ը, Լեհ գործիչը հրապարակել է նշված տեսանյութը Twitter-ի իր միկրո բլոգում։ Ստացել եմ ապացույցներ Ադրբեջանի կողմից պատերազմական հանցագործությունների մասին։ Տեսանյութը ցույց է տալիս, թե ինչպես են ադրբեջանցի զինվորները գնդակահարում հայ ռազմագերիներին։ Այս տեսանյութը նկարահանվել է սեպտեմբերին Ադրբեջանի կողմից Հայաստանի սահմանները խախտելու ժամանակ, գրել է Բուչեկը։ Հայ գերեվարված զինծառայողներին գնդակահարողները ադրբեջանական կոմանդո ջոկատից են։ Թաթոյանը մանրամասներ է ներկայացրել։ Aurora News.am-ը գրում է։ Հայաստանի Հանրապետության նախկին ՄԻՊ Իրավունքի եւ Արդարության կենտրոն Թաթոյան հիմնադրամի տնօրեն Արման Թաթոյանը գրել է։ Իրավունքի եւ Արդարության կենտրոն Թաթոյան հիմնադրամի ուսումնասիրությամբ նախնական վեր են հանվել տվյալներ, որ հայ գերեվարված զինծառայողներին գնդակահարելու տեսանյութում հանցանք կատարողները նորաստեղծ ադրբեջանական կոմանդո ջոկատի զինվորականներն են։ Սա նաեւ բխում է Telegram ալիքների տվյալներից։ Հայաստանի դեմ 22 թվականի սեպտեմբերի 13-ից 15-ը Ադրբեջանի սանձազերծած պատերազմի ընթացքում ռազմական գործողություններին այդ ջոկատի ակտիվ ներգրավվածություն փաստվում է նաև Telegram-յան ալիքներով հրապարակված բազմաթիվ տեսանյութերում նրանց գրած համազգեստի արտաքին հատկանիշներով նմանություններով համադրության։ Դրանից բացի արկային տեսանյութեր 22 թվականի սեպտեմբերի 13-ից 15-ից հետո կոմանդո ջոկատի զորացումների վերաբերյալ, որտեղ նույնպես նրանք նույն համազգեստով են, ինչ հիշատակված տեսանյութում։ Այս ջոկատը ստեղծվել է հատուկ նպատակով, այդ թվում վայրագությունների եւ դաժանությունների միջոցով ահաբեկելու հայ բնակչությանը։ Մենք այս պնդումն անում ենք օբյեկտիվ ապացույցների հիման վրա։ Ադրբեջանական պատերազմական հանցանքները հիմնավորող ապացույցների մանրամասն ուսումնասիրման գործընթացը շարունակվում է եւ դրանք պատշաճ կամրագրվեն եւ կուղարկվեն նաեւ միջազգային գործընկերներին։ Մի բան միանշանակ է. Հայաստանը պետք է անհապաղ դիմի միջազգային քրեական դատարան, թեկուզ այս փուլում որոշակի ժամանակով ճանաչելով դատանի իրավազորությունը առանց վավերացնելու։ Առաջնահերթն Ադրբեջանի իշխանությունների բանակ և հատուկ ծառայությունների ղեկավարների միջազգային քրեական պատասխանատվության հարցն է։ Այս անձանց միջազգային քրեական հետապնդումը անգամ առնվազն այդ գործընթացի նախաձեռնումը կարող է ունենալ կանխարգելող նշանակություն։ Հայաստանի Հանրապետության դեմ ադրբեջանական շարունակվող այս զանգվածային պատերազմական հանցագործությունների պայմաններում դա պետք է անել րոպե առաջ։ Արտաքին աշխարհին ուղղված միայն կոչերով և պահանջներով այս հարցերում անհրաժեշտ արդյունքի չենք հասնի։ Պետք է գործադրել կոնկրետ մեխանիզմներ։ Նախիջևանը Ադրբեջան չէ, եթե Կարսի պայմանագիրը չի գործում, ինչու Նախիջևանը Հայաստանի Հանրապետության սուվերեն իրավասության սահմաններում չէ։ Լրագիր.am-ը գրում է։ Նիկոլ Փաշինյանը իր հեռուստահարցազրույցում ասել է, որ խաղաղության պայմանագրում Ղարաբաղի հարցը կարող է եւ չլինել։ Ղարաբաղի հարցի քննարկման հիմնական շահառուն պետք է լինի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդը իր ընդդրաց ներկայացուցչի միջոցով։ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Ղարաբաղի հարցով հիմնական բանակցողը եւ շահառուն, ասել է Փաշինյանը։ Ըստ էության նա արձանագրել է այն իրողությունը, որ Հայաստանն ալևս կողմ չէ Արցախի հարցով հնարավոր բանակցություններում, եթե այդպիսիք լինեն։ Ավելի պարզ, Հայաստանի Հանրապետության իշխանությունը կամ հրաժարվել է, կամ նրան դուրս են մղել այդ հարցի կարգավորումից եւ մնում է Արցախի ներկայացուցիչը։ Եթե Արցախի հարցով թեկուս տեսականում կա բանակցող, ապա հարց է առաջանում, ով է բանակցելու Նախիջևանի հարցով։ Լրագիրը պարբերաբար անդրադառնում է Նախիջևանի խնդրին, սակայն հայ քաղաքական մեդիա-փորձագիտական շրջանակներում այս թեման բացակայում է կամ խնդիրը չընկալելու տեղ ունեցող իրադարձությունների լայն պատճառահետևանքային ամբողջության մեջ չտեսնելու կամ այլ պատճառներով։ Սակայն Նախիջևանի, որը Կարսի 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրով հայկական
ինքնավարությունը ժամանակավորապես հանձնված է Բաքվի խնամակալությանը։ Խնդրի քննարկումը մանևրի եւ պահանջների լայն դաշտ է բացում հայկական կողմի համար, թե սահմանների, թե ընդհանրապես հայկական իրավունքների հարցերում, այդ թվում Արցախում։ Լրագիրը բազմիցս անդրադարձել է այն խնդրին, որ Հայաստանի դեմ 20 թվականի սեպտեմբերին ռուս-թուրքական արշավի եւ հետպատերազմյան կարգավորման պատճառը 21 թվականի Մոսկվայի Կարսի պայմանագրերի իրավական առավելագույն 100-ամյա ժամկետի սպառումն է։ Մոսկվան եւ Անկարան փորձում են վերաթարմացնել պայմանագրի գործառնությունն ընդլայնված խաղաղության պայմանագրի միջոցով Հայաստանից ստանալով Արցախի եւ Նախիջևանի Բաքվին պատկանելության ճանաչումը։ Շատերը հարց են տալիս, փոքր հարցերը չեն կարող լուծել, մեծն ինչպես են լուծելու։ Հարցադրումն ինքնին անհեթեթություն է եւ գալիս է քաղաքականության եւ իրավունքի վերաբերյալ ավանդական անհամարժեք պատկերացումներից։ Նախիջևանի ապառազմականացման, ինքնավարության կառավարությունում հայկական ներկայության եւ ինքնավարության հայկական իրավասության վերակազմման պահանջը լիովին օրինական է։ Ինչ հնարավորություններ է բացում Հայաստանի համար Նախիջևանի խնդրի գրագետ եւ հիմնավորված բարձրացումը վերահրապարակում են քաղաքական մեկնաբան Պավել Դալակյանի նկատառումները։ Նախիջևանի ինքնավար հանրապետության եւ Հայաստանի հանրապետության հարավարևմտյան սահմանը ոչ թե ԽՍՀՄ հանրապետությունների ադմինիստրատիվ սահման է, այլ 21 թվականի Մոսկվա-Կարսի պայմանագրերով որոշված բաժանիչկից։ Պաշտոնական Երևանի եւ Բաքվի սուվերենությունների տարածքային սահմանազատումը ԽՍՀՄ ադմինիստրատիվ սահմանագծերով, ինչի մասին խոսում է Հայաստանի հանրապետության վարչապետ Փաշինյանը, իրավազորը միայն Հայաստանի հանրապետության արևելյան սահմանի բաժնով, այն էլ վճռորոշ մի քանի վերապահումով, որոնք են Հայաստանի հանրապետության արևելյան սահմանին վերաբերող վերապահումները։ Առաջին վերապահումն է Հայաստանի տարածքից ներս եւ դուրս հայտնված հատվածներով Հայաստանի հարավ-հյուսիս կապուղիների անընդհատությունը բնակության էթնիկ կազմի հայտանիշով խզելու հանգամանքը։ Այստեղ առանցքայինը էթնիկ որոշիչն է։ Այդ որոշչով Բաքուն առաջնորդվում է Հայաստանի տարածքի հանդեպ, բայց անտեսում է Արցախի պարագան։ Այս հանգամանքը Բաքվի հետ բանակցությունների նյութ է, եթե ոչ ինչու։ Գնդակահարում են գերի ընկած հայ զինվորներին, հրապարակ ԵՏՄ-ը գրում է։ Համացանցում հայտնվել է նոր տեսանյութ, որտեղ երևում է ադրբեջանցիների վերջին հարձակման վայրագությունները։ Տեսանյութում երևում է, թե ինչպես են գրաված դիրքում գերի ընկած առնվազն 5 հայ զինվորների գնդակահարում։ Ադրբեջանական Telegram ալիքները գրում են, որ տեսանյութը հայկական կողմի սարքածն է եւ կեղծ է։ Սյունիքի մարզի մեր աղբյուրներն ասացին, որ հավանաբար Իշխանասարի հատվածն է, բայց դժվար է կոնկրետ տեղորոշել, թե որ դիրքն է։ Հետ գրություն Պաշտպանության նախարարության խոսնակից փորձեցինք մեկնաբանություն ստանալ տեսանյութի վերաբերյալ։ Արամ Թորոսյանն ասաց. Տեղանքի եւ ժամանակագրության վերաբերյալ այս պայն որևէ հստակ տվյալ հայտնել չեն կարող։ Այժմ համապատասխան մարմիններն ուսումնասիրում են տեսանյութը։ Իսկության մասով կարծում ենք, որևէ կասկած չկա։ Ադրբեջանական զինված ուժերին բնորոշ ձեռագիր է։ Այդ ձեռագիրը մեզ եւ միջազգային հանրության հայտնի է նախորդիվ տեղի ունեցած նույնանման դեպքերի վերաբերյալ անհերքելի ապացույցներից։ Հունաստանի վարչապետը քաղցր ժպտում է բռնապետ Ալիևին, ում զինվորները անդամատել են հայ կնոջը։ Երևան Times.com-ը գրում է. Հույն լրագրող Փոլ Անտոնտուպոլոսը վարչապետ Կիրակոս Միցոտակիսին ուղված 2 թվիթ է գրել։ Առաջին թվիթում գրված է. Հունաստանի վարչապետի կեղծավորությունը։ Նա դատապարտում է Պուտինին եւ խզում հարաբերությունները Ռուսաստանի հետ Ուկրաինայի պատերազմի պատճառով, բայց քաղցր ժպտում է բռնապետ Ալիևին, ում զինվորականները ընդամենը մի քանի շաբաթ առաջ բռնաբարել, խոշտանգել եւ անդամատել են հայ ռազմագերիներին։ Երկրորդ թվիթում նշվում է. Հունաստանի եւ Թուրքիայի միջեւ ցանկացած պատերազմ կհանգեցնի ոչ միայն նրան, որ ադրբեջանական զորքերը թուրքական զորքերի հետ միասին կսկսեն գրոհել հունական կղզիները, ինչպես նրանք մշակել են զորավարժությունների ժամանակ, այլև նրան, որ Ադրբեջանը կշրջափակի գազը։ Գազատար Հունաստանում էներգետիկ ճգնաժամ առաջացնելու նպատակով։ Այս մասին հայտնում է Armlure։ Թուրքական մամուլ. Հնդկաստանը սարսափելի զենքեր է վաճառել Հայաստանին, Երևան Times.com-ը գրում է։ Հնդկաստանի կողմից Հայաստանին Պինակա համազարգային կրակի ռեակտիվ համակարգերի վաճառքի վերաբերյալ գործարքը վախեցրել է թուրքական լրատվամիջոցներին։ Մասնավորապես մի շարք թուրքական կայքեր անդրադարձել են այս թեմային եւ ակտիվորեն լուսաբանել են։ Մասնավորապես թուրքական կայքերից մեկը գրել է, թե Հնդկաստանը դարձել է Հայաստանի զենքի մատակարարը, իսկ թուրքական մեկ այլ կայքը իր հրապարակումը վերնագրել է հետեւյալ կերպ. Հնդկաստանը սարսափելի զենքեր է վաճառել Հայաստանին։ Թեմային անդրադարձել են ինչպես թուրքական իշխանամետ, այնպես էլ անդիմադիր կայքերը վերնագրով հրապարակման մեջ հայտնել, որ Հայաստանը եւ Հնդկաստանը զենքի գնման եւ մատակարարման մասին պայմանագիր են ստորագրել։ Ավելի վաղ Հնդկաստանի պաշտպանության նախարարությունը Հայաստանի հետ հրթիռների, արկերի եւ զինամթերքի մատակարարման խոշոր պատվեր է ստորագրել։ Զախարովան հաստատեց 44-օրյա պատերազմը ռուսական նախագիծ է։ Առաջին AM-ը գրում է. Մարիա Զախարովան ինձ է հաստատում։ 44-օրյա պատերազմը դրանից առաջ էլ 100-օրյա պատերազմը ռուսական նախագիծ է, որը կատարվել է Չեկիստ, Արյուն Ռուշտ Ալիևի ձեռքով։ Այս մասին առաջին լրատվական եզրույցում ասաց Շիրինյանը։ Այստեղ խնդիր կա, ինչու է արձագանքել այն էլ շտապ։ Դա նշանակում է, որ վերջնականորեն ռադը քաշում է այս Կովկասից, ասաց Շիրինյանը, հավելելով, որ բացվում է նաև այն հարցը, թե ով է միջանցք ուզողը։ Մեր զրուցակիցը
կարծում եմ, որ միջանցք ուզում է Ռուսաստանը Թուրքիայի համար հաջելի տարբերակով, Ադրբեջանի համար լավագույն պայմաններով, քանի որ վերջիններս Մոսկվայի բնական դաշնակիցներն են։ Ես լավ գիտեմ, պարոն Պուտինին, եթե նա ինչ-որ բան մտադրվում է, անում է Էրդողան։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը ուղիղ եթերում պատասխանել է 3-րդ համաշխարհային պատերազմի հավանականության մասին հարցին։ Այս մասին հայտնում է Էրմենի հաբերը։ Աշխարհը միջուկային պատերազմի է գնում, թե 3-րդ համաշխարհային պատերազմի։ Դուք ունեք նման մտահոգություն, հարց է ուղղել լրագրողը։ Միջուկային պատերազմի գնալու գինը աղետն է։ Պետք է չմտածենք դրա մասին, էլ ուր մնաց խոսենք։ Այդ ամենը դիվանագիտական ճանապարհով լուծելը կլինի ամենաճիշտ քայլը, հետևելը Էրդողանի պատասխանին։ Վերջինս անդրադառնալով ռուս-ուկրաինական պատերազմի վերջին զարգացումներին նշել է, որ Ուկրաինայի որոշ օկուպացված շրջաններում հարակվեի անցկացումը բարդացնում է դիվանագիտական ջանքերը։ Այնտեղ կարող է անգամ անեքսիա լինել։ Ես լավ գիտեմ պարոն Պուտինին, եթե նա ինչ-որ բան մտադրվում է, անում է, ասել է Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։